Ասում են այդ աղջիկը ում հետ ասես ման չի եկել։ Լավ չէ։ Դե տեղում շուտ կուրսի պահենք։ Բարի օր ձեզ, տղերք։ Բերում եմ, մի հատ եմ հարց տամ, մենակ ճիշտ ասա։ Էշանածիդ լավ կճանաչես։ Այսինքն? Այսինքն չհաստում իրա վրով բաներ ա ասվում։ Բայց ի՞նչ ա, 20 օր։ Էն որ դու այսօր որ ԿՊՊ իրան տեսել ես, ԿՊՊ-ի հերթապահը դա հենց վաշտից է եղել։ Այ հենց ինքն էլ ասել է։ Ի՞նչ ա ասել։ Չես հասկանում, ասո, թե ձեռ չի տալի, որ հասկանաս։ Էն էսե որ այդ աղջիկը մանեգող է։ Էդ մալ բան հնարավոր չէ։ Էդի վան ասե, ես կուզեմ իրան տենամ։ Հանգստացի, հիմա կերտան կտեսնես։ Հա, պասոն ուրա, որ աչքովը չինգե։ Դե մի տեղ կլինի էլի։ Լավ չէ, դոր մենակ թողնել չի կարելի։ Չէր տա իրան վնաս մնաս տա։ Էշանաս գործունել հեշտ բան չէ։ Մի վախեցեք իմ համար։ Ես այդ մալ աղջկա համար ինքնասպան չեղի։ Ամեն լիքը լավ աղջիկեր կան։ Մեկին կուզեմ էլի։ Մի հատ բան եմ իմացե։ Ստավուն ասում են Փիրումյանի նշանածի մոմենտը սուտ ա եղել։ Ոնց թե սուտ ա եղել։ ԿՊՊ-ի օրապահը մի հատ ուրիշ աղջկա հետ ա խառնել, Հա։ հետո կուրսերին իմացել են, որ այդ Փիրումյանի նշանածը կարգին աղջիկ ա։ Գելարեն, ծոդոնք։ Տպը մի հատ ճշտ էին որ մեզ այդ ինֆորմացիան տան։ Հիմա ինչ անես, տենց է ստացվել։ Ոնց տենց ա ստացվել։ Այդ գադեն վաշտում, հա։ Հա, բայց Դավոն ասեց ինչ պետք է արել ենք մենք։ Ոչինչ, մենք էլ մեր ձևով կլուծենք, որ տենց անպատասխանատու բաներ չասի։ Չամադան կալ գնա, Երևանում վնասնող վտանգնա։ Վտանգնա, Երևանում վնասնող վտանգնա։